Ողջույն։ Ողջույն։ Ինչ գեղեցկություն է։ Բայց արդեն թորոմում են, Արմեն։ Դրա համար տուֆը լավ է, էլի, տես այս շենքը նույն գույնի։ Վարդագույն, հա։ Այո։ Դե մերոնք գրել էին, չէ՞, մի քանի հոգի գրել էին։ Սկզբից Արսենը գրեց, հետո Սալվին գրեց, ես էլ ուզում գրեի, բայց ստացվում էր կրկնություն։ Հա, հետո Սիվիլը գրեց, կարելի է տարբեր ինտերպրետացիաներով նույն միտքը արտահայտել, վերջը։ Розовый город и розы с розами, цветущие розы в розовом городе։ Ես իմ հազար ձևի բան կարելի է։ Այդ բանը ընկերս որ Մոսկվայում ասպիրանտ էր, հետո ղեկավարը եկել էր Երևան, իրան այնտեղ որ տեսավ, Մոսկվայում հիացած, ասում է, я его назвал розовым городом։ Կավո, ընկերոջը։ Չէ, մեր քաղաքը։ Հա։ Մտամ հայտնագործություն էր արել։ Розовый։ Արմենի մասին է խոսքը։ Հա, Արմենն էր։ Ինչ ինստիտուտ էր, Զելինսկի անվան, թե Զելենսկի, չեմ հիշում։ Բայց Զելենսկին բանն է հիմա, հա։ Զելինսկի խիմիկ էր, էլի։ Օրգանական քիմիայի ինչ որ։ Սվիտիլաներից։ Այո։ Զելինսկի էր, հա։ Ես չեմ Ես մինչև հիմա չգիտեմ դա Զելենսկի է, թե Զելինսկի է։ Չէ, Զելենսկի է։ Զելենսկի, Այդ գիտնականը Զելինսկի էր, որի անունով ինստիտուտներ դրած։ Այս վարդերն էլ, Արմեն, ափսոս։ Սա թորոմեցին արդեն։ Իդ ինչ գեղեցկություններ էստեղ։ 27-28 աստիճան է այսօր ցույց տվել։ 28։ Ամսի 17-ն է։ 5-ին ես իմ ինչ ա պատել։ 6, 7, 8, 10։ Ինչ Մենք հիմա շուկա ենք գնում, որտեղ արդեն ուշ է։ Ջուղայից թեքվեցինք Սաֆարյան ու հրահանգը լսեցիք, շուկա ենք գնում։ Սկզբից։ Սկզբից։ Մեր զավխոզը տենց ա որոշել։ Հազիվ վաղը երեխեքը երկուսով հարմար ժամի գալու են։ Անետ պաշտոնը քիչ էլ ա, տնօրենից դառար զավխոզ։ Զավխոզով էլ քյալամ գործ ա։ Այնտեղ, Արմեն ջան, այնտեղ։ Հա, հասկացա, նե, պետք է սենց պտտվենք, սենց ուղիղ որ գնամ։ Բայց լավ Ասեմ զավխոզ, ասեմ, սենց քշի, ով ինձ կհասկանա։ Ես այլ մտածում եմ, ես այս ֆիշը, այս օշնը, էլի ֆիշը, սրանք ամառը ինչ են անում։ Այդ ապրանքը մնում ա, մնում ա, մնում ա, ոչ մեկ չի առնում, հետո էլ ձմեռը մեր վրա են սաղացնում։ Այսինքն ամառը սպասում են ձմեռը գա, հա։ Հա։ Այս խանութը ոնց որ թե դատարկվել էր։ Հա, այդ տեսակետից вообще ձուկ ծախելը դժվար գործ է պաստորեն, հա։ Հա։ Դե ես այն մեկը այս ֆիշից հուսահատվեցի։ Դեղ։ Պատմել ենք, որ ես թույնավորվեցի իրան ձգից։ Պատմել ենք, պատմել ենք, Անահիտ։ Հա։ Հա։ Չես խփում։ Բայց չտոնով ես այդպես խոսում։ Բամբակի մեկը։ Դե վատ բաները պետք է շուտ մոռանալ, ոչ թե անընդհատ վրա-վրա պատմել։ Լավ բաները հələ ոչինչ, մի երկու անգամ կարելի է պատմել։ Այսպես թեքվում ենք շուկա։ Շնորհակալություն։ Դու ասեցիր։ Այնտեղ եմ ճանապարհ Դե հա, ձեռով բան ցույց տայիր, ինձ ես ասում շնորհակալություն։ Դե կարևորը շնորհակալ ելնելն է, այն որ ինքը անպայման չի իմանա։ Այ, եկանք։ Գնամ շուկա մի հատ գները ստուգեմ, այ մարդ։ Անահիտի այդ նախադասությունը դուրս չեկավ։ Քյալամ գործ։ Այս ընտանեկան բյուջետից ինչ որ չէ, ստուգել է պետք։ Ռեյգանը որ եկավ Սովետ, կհիշեք, ամեն ելույթը վերջացնում էր, ինչ խոսքերով էր վերջացնում։ Ասում էր՝ «Доверяй, но проверяй»։ Չէ, կարևորը իհարկե իմանանք, շալախը եկել է։ Շալախը եկավ։ Շալախը եկավ։ Էս սրանք են։ Հա, հələ բայց խակոտ են, չէ։ Քանի սա։ 1005։ 1005։ Դե։ Դե երբ որ ես սակա։ Հա, բան չունեմ ասելու։ Ճիշտ եք։ Հետո նոր հասածներ եք։ Հա։ Կսպասենք, մի շաբաթ է կսպասենք, ոչինչ։ Հա, ստեղ ես բան պիտի նայեի, չէ, բա որ է։ Էս չկա։ Էն իմ հավանած գույնը։ Հա, դե չկա, չկա։ Հա, էս է, ստեղ էլ։ Շալախ էի նայում, էս է։ Ծաղիկ շալախ է, բացին փոքրներից։ Հա, բայց հլը հասած չի, հա։ Ինչ արժի։ Ունեմ 2000, ունեմ 2,5։ Նայած ինչքան է հասած, հա։ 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 Մի շաբաթ է սպասում, չէ՞, երևի։ Ինչ ասեմ։ Չէ, չսպասողները այսօր երևի մեր երկու-երեք յաշիկ արդեն տարածքի է։ Չսպասողները, հա։ Երկու-երեք յաշիկ։ 25 րոպեից է։ Մտա հատուկ սաղ գները ստուգեցի, Անահիտ, տունը մանրամասն отчёт կտաս, ինչը քանիսով առար։ Լավ։ Էդ քյալան որ ասիր դուրս չեք։ Դե թո տնեցիկների համար չի քյալամ։ Այսինքն ես այտենց ենթադրում եմ, ինքը չի խաբի իր տնեցիկներին։ Նանսեն փողոցով գնում ենք դեպի Ձախ, հա, հիմա էլ։ Ձախ։ Դե աջ չի կարելի։ Ուզենք էլ չենք կարա։ Համը հանեցին էլի, էս փողոցը փակեցին ասենց։ Հարմար էր, չէ՞։ Շատ։ Լավ, լույսը լավը չի անջատվում։ Ահա, Անահիտը ասաց, ստեղ չկանգնես, ցույց չտաս, էլ հետս չխոսես։ Ես էլ կանգնեցի։ Լավ ա, Անահիտ ջան։ Չէ, իհարկե, էն կողմն ա շատը։ Դե գնանք էն կողմ։ Դեպի էն կողմ ենք գնում, որտեղ այնտեղ ասում է շատ է։ Ահա, այս էլ էն կողմ։ Օ, այս ինչ շատ է իսկապես։ Ահա, բոլոր կողմերը ցույց տվեցի։ Բայց արդեն գույնը գցել են մի քիչ, արդեն թորոմելու վրա են էլի։ Վառ ասենց գույներ մի երկու օր առաջ։ Այ, այ, էս էլ մի հատ բոնուս քեզ։ Էդ էլ էս շոգին էլ ով կդիմանա։ Գյուրջան, էն կողմը տեղ չկար։ Եկա այս մայթ կանգնեցի, հələ ընդ ինչ տեղեր ազատվեցին, չալաղաջ, ինչ իմանայի։ Հա, ես մի հատ բան պիտի նայեմ։ Էլ ասում ես, եկա անցա տեղ չկար, Գնացի ինտե կանգնեցի, լա ինչ տեղեր բացվեցին։ Գիտեմ, տեսա ինչ, արդեն կանգնել եմ։ Հեն դեմը։ Լավ, ոչինչ։ Քեզ էլ։ Հա, բայց այնտեղ հով է, այդ մի կողմից լավ է։ Հա, վարդերը։ Էները վիդեոյով տեսա մի հատ շորտ։ Մի հատ ուկրաինացի աղջիկ ծաղիկի բուդկա էր, ուրախ-ուրախ Հայաստանից վարդերը հանում էր։ Ասում էր, հələ նայեք, մեկը մեկից լավն է, շատ գոհ էր։ Հա, ես էս չէ, ուրիշ բան պետք է նայեմ։ Էս շալախ, հա։ Ինչ արժի։ 2600 կիլո։ Հա, 2.6։ Ինչ խակա։ Լավ, ես անջատեմ ստեղ։ Անհետաքրքիր գործով պետք է գուբկա է, հա, էսը։ Կյանքը սենց է, մի հատ L'Oreal է, երկու հատ կարմիր է, Դե, էս ինչքան կան։ L'Oreal է, երկու հատ կարմիր է։ Լավ, հեսա կընտրեմ։ Դա ես գնացի առնեմ, արդեն առել ես, հա։ Արդեն կասայում եմ դրել, հələ չեմ առել։ 1450 դրամ։ Այո։ Բոլոր նույն գնին են բոլոր։ Հա, Բարձրացնել է, էս լավ բան ծաղիկներ։ հա, լավն է։ Ղազայի մեջ հետո ցույց կտամ։ Հələ բոյ են, այ, բոյ։ Այս բոլորը ծաղիկներով են դուրս գալի։ Առանց ծաղիկ ոչ մեկը դուրս չի գալի խանութից։ Հետաքրքիր է, այս շուկայում էլ է։ Չի, Արմեն, այդքան էժան երբեք ծաղիկը չի եղել։ Ես Չէ, գիտեմ որ չի եղել, բայց Գիտեմ։ հիմա Այ հիմա շուկայում պետք ենք է հարցնել մի հատ։ չհարցրեցինք։ Բայց իրա շուկայում մեր կոնկրետ այդ մեր մասը ծաղիկ չկար։ Այ այս մասը կարելի է հարցնել մի հատ, ուզում ես։ Չէ, հիմա գնանք տուն դատարկվենք։ Այս կլուբնիկը չփչանա, նայ։ Հա։ Земляничная, չէ՞, մալինա Հա, ես սխալ հա, էի չէ, ասում։ земляничная։ Հա։ Դե ես այդ խոսքը Սալի հայերեն սխալ էի չգիտեմ։ ասել մալինա։ Այդ խոսքը հայերեն Ազնվա չգիտեմ։ մորին այդ մալինան է, հա, ոնց որ չեմ, ես էլ չգիտեմ։ Землянիկան ոնց է Գյուրջան։ Լավ, գնանք տուն, հետո կիջնենք, հա, երևի։ Այո, Գնանք դատարկվենք։ մծաղիկներն էլ արդեն Հա, ճիշտ է։ պատադրում են։ Հա, այդ էլ կդնես միանգամից վազայի մեջ։ Դե համարյա մի ծաղիկի գին է, էլի, չէ՞, առաջվա։ Այո, Ինչքան էր մի այո։ ծաղիկը, հա։ Չէ, ես հիմա վանայի մեջ կդնեմ, Հա, վազայի հա։ մեջ չեմ ուզում, շուկ ա տանը, թող Գիտես, մնան հովտեղ։ գիտես։ Հա, այն պաղպաղակ, ինձ թվաց ստեղ էլ են դուրսը վարդեր դրել։ Ծաղիկ։ Չէ, ստեղ չկա։ Չեն տալի, վաճառում են։ Լավ, տալի։ Հա։ Ուժեղ խփեց էլի բիզնեսին ծաղկի։ Վերջը իրա գլխին է խփելու։ Ուրա է, ուրա։ Չարենց փողոցով սլանում ենք։ My Ameria։ Ամերիա բանկն։ Հա։ Աջ կողմը համալսարանն է։ Ձախ կողմն էլ մամաս էր աշխատում։ Իմ ամբողջ մանկությունը ստեղ անցավ։ Ոնց էր կոչվում։ Ինստիտուտ Օրգանական օրգանիկ, հա, անօրգանական քիմիայի։ Իսկ հետո դարավ բանի, ինստիտուտ ստեկլովոլокна, ոնց են ասում։ Արդեն Մանվելյանը գնաց թոշակի, փակվեց, Կոստանյանն էր տնօրենը։ Ձերժինսկին էլ անցանք։ Այդ Կոստանյանի մասին էր էլի բան պատմում եմ, որ գնացել էի մոտը։ Սուրիկը, որ խրուստալի վրա էր, ասում է Կոստանյանը մի օր եկավ իմ սենյակը ինստիտուտում։ Նայեց, նայեց, վերջում ասեց. «Սուրիկ, դու ինձանից մեծ մարդ ես»։ Ասեցի, ոնց ընկեր Կոստանյան, ձեզ սաղ աշխարհը ճանաչում է։ Ասեց, դու ձեռքով կարում ես գործ անես, ես չեմ կարում։ Вообще իրանք երկու եղբայր էին Կոստանյանները, մեկը այդ ինստիտուտը բացեց, էլի ինստիտուտի գլավարակն է, իսկ Կանազի մոտ Մանվելյանինը մյուս եղբայրն էր ղեկավարում, արդեն հետագայում էլի։ Չգիտեմ։ Նա անօրգանական մնաց քիմիայի։ Սուրիկի մոտ որ եղբայրներ եկել։ Սուրիկը որտեղ էր աշխատում всё-таки։ Եռալավայի մոտ։ Եռալավայի լաբորատորիայի մոտ։ Ես մտածում էի կարող է սկզբից ստեղ աշխատել։ Մեր ինստիտուտում որ քարի և սիլիկատների, այդ սիլիկատների մասում էր։ Դե Եռալավայի մոտ ես էլ էի աշխատում մի կես տարի, բայց չեմ հիշում, գիտես իրան։ Դե հիմա։ Ստեղ կանգնեցինք, էս Քոչար փողոցն են անցնում, Երևանդ Քոչար, հայ ժողովուրդը։ Էս մեկը ռադիոյի տունն ա։ Մի րոպե, Անահիտը մտավ էս ֆլագմանը, հələ մի հատ մտնենք, այնտեղ շատրվան էր, ասեց, վայ, ինչ գեղեցիկ ա ու գնաց։ Ստեղ ես, Անահիտ։ Այո, ես մտածում եմ գնացի։ Այն կողմը գնացի։ Ես տեսա, որ դու շատրվան տեսար, քեզ կորցրեցիր։ Դե սիրուն է արևի տակ, Ասեցի, գոնե ցույց տամ որտեղ ենք։ Բայց Այ մարդ, էս ինչ են սարքել։ Նոր էլ, հələ նայ էս բանը։ Նայեցի, աչքով նայ։ Ամբողջ մի Ուժս։ կվարտալ վերցրել են իրանք։ Օղակաձև այգին կուլ են տվել։ Ֆլագման էր կոչվում։ Հա։ Էս էլ չկար, ասենց բարձր չէր սա։ Ես սրանք ինչքան ուրիշները քանդեցին, այնքան սրանք մեծացան։ Երևի կառավարությունը սիրում է ֆլագմանին։ Ինչ լավ երեխա է, նայ։ Քիչ է մնում քշիկը մի հատ բան անի։ Դու վաշե վտանգավոր ես քշիկ քաշելու գործում։ Դե հա, ես որ նենց չեմ հավատում, ինչ է թե։ Մի խոսքով սենց ֆլագման, ժողովուրդ։ Դե։ Ինչ, այս կողմից էլ է լավ էլի։ Չէ, այն կողմից ճիշտ է, արև էր ընկնում։ Երևես ինչ մեծ սպիտակ վարդեր են։ Եկա իմպերիա է։ Ֆլագման իմպերիա։ Օ, ինչ սիրուն է, կանաչը լնայ։ Հա։ Լավ կանաչ է։ Չէ, այն բուդկան չեն քանդել։ Մի հատ բուդկա էին ցույց տալիս, էլի այդ վերացնում։ Դո լավ է դրանց ցույց տալը, ես չհասկացա, այ մարդ։ Մի հատ ինչ որ անկապ վիդեո են դնում, քանդում, քանդում, որտեղ է, ինչ է, ոչ մի բան չեմ հասկանում։ Ոչ գրում են, ոչ էլ կողքիններն են ցույց տալի, որ հասկանանք, թե որտեղ է։ Իմաստը ինչ է ցույց տալու։ Բայց այսօրվան, Արմեն, արդեն երկու հարգանի սեփական տներ էին քանդում։ Հələ դու ստե նայես։ Ֆլագմանը ստեղից է սկսում։ Դե Էդ լավ այգով, մայգով քանդում են, անհետ, ոչ գիտենք որտեղ է, ոչ գիտենք ինչի են քանդում։ Այդ երկու հարգանի մարդը սարքել է, խեմ քանդում։ Մի հատ բացատրեն, մի հատ բան անեն։ Պտղածառերը, վարդերը։ Այնտեղ մի հատ կնայենք, Արարատը մեր ուղարկել էր, որ կանաչապատում են, հա, լավն է։ Ինչ լավ լեն այգի է բոլ։ Դե տենց որոշեցին հենա էս կեսը Հա, էլի վերցնել։ Լենա եղել, ասեցին, էս ինչ որ շատ չեղավ ժողովրդին։ Հա, էս ֆլագմանը դու ճիշտ ասիր, իմպերիա է։ Հենա, Սայաթ Նովայից սկսում է, Անահիտ։ Այո, Արմեն, հենց այդտեղից էլ սկսվեց, կամաց-կամաց էս կողմ եկավ։ Ստեղ ինչ որ սենց լաբիրինթոսներ, բաներ։ Էն կողմը Խանջյանն ա, էս խոտը ումն ա, սենց լավ մշակել ա։ Երևի էս ֆլագմանը, էլի։ Է, ֆլագմանին ուզում ես ռեկլամա արած լինես։ Ինչքան փող են քեզ տվել, Անահիտ, ֆլագմանը գովելու համար։ Շատ լավ խոտ ա, էմա։ Բայց ստեղ ինչ էր, սենց ազատ չէր էս մասը։ Արմեն։ Չեմ հիշում, գիտես, Ես էլ չեմ երևի ինչ որ սենց բուտկեք էին, էլի։ Ինձ էլ ա թվում, որտեվ էստեղ ասենց մեծ տարածք չկա։ Էս մեկը մոռացել են քանդեն։ Էն էլ ռադիոյի տունն ա։ Կամ էլ կարող է էս մեկը էն տղայինն ա, էն որ ոնց էր։ Ալեն Սիմոնյանի բուտկեն։ Բայց ինչից որոշեցի։ Ասաղ քանդել են, էս մեկը մնացել ա։ Դե լավ, մի քիչ կատակ անենք, այ մարդ այնքան Էս ինչ ա լուրջ դե։ են սաղ։ Վարձով սենյակ, հա, չէ, Էս ուրիշ կային պատմություն չի ա։ վերաբերվում։ Ուսանող և ԱՇԽ աղջիկների և այլն։ Ոչ աղջիկներ ա ուզում կպցնի։ Աղջիկների համար։ Բա շատ լավ նախոտ է, այ մարդ։ Այնտեղ էլ Չարենցի հուշարձանը։ Հա, Անահիտը էս էլ ասեց, մինչև գնանք, մինչև հետ գանք, ուշ կլինի ճաշելու համար։ Մտքովս անցավ հիմա ճաշեինք, նոր դուրս գայինք, բայց Բայց էդ էլ դուրս գալը ուշ կլիներ։ Համ դուրս գալը, համ հագուստ փոխելը նորից։ Մի խոսքով եկանք ֆլագման։ Բայց Չէ, մենք ֆլագմանում չենք ուտելու։ Պարզ ա, որ ֆլագմանում չենք ուտելու։ Գնանք էն մեր սիրած տեղը։ Մեր Նարան Խաչատրյան, Անահիտ։ Այո։ Այսպես փոքր աղջիկ էր, որ ստեղ ապրում էր։ Չէ՞։ Որտեղ է ստեղ։ Էս կողմերն էր, էլի, էս ստեղ դե ինչն էր։ Հիշում ես։ Բասեյնն էր։ Չէ, ինչ բասեյն, բասեյնն այն կողմն էր մի քիչ։ Բայց Կռունկը։ Կռունկ, ճիշտ է։ Հա։ Նարան էդտեղ էր ապրում։ Մենք որ զրուցում էինք, ես այս կողմերը հասկացա։ Կռունկ, հետո քո ասած բասեյնը, սկիֆը։ Այս Ողջույն, կողմերը։ Նարա ջան, գրի էլի որտեղ էր։ Պարզենք մեզ։ Կարծում ես սխալ եմ ասում։ Չէ, ինչ որ այս կողմերն էր։ Չէ, Նարա։ Տեղեր ա, նայ։ Իսկ հիմա կռունկի տեղը գիտես ինչ է։ Էս կենտրոնն է բանի։ Թեքեյան էր կոչվում։ Թեքեյան։ Հա։ Այո։ Հա, Թեքեյան կենտրոն։ Էդ եթե չգիտես ոչինչ, որտեվ ես մի անգամ այն կողմի խաչմերուկում էր Խանջյանի։ Էս կենտրոնը ցույց եմ տալի ու անունը մոռացել եմ։ Մեկ էլ դիմացից գալիս է Մարկ Գրիգորյանը։ Ասեցի, շատ ներողություն, կարող է հիշեք էս կենտրոնի անունը։ Նայեց, ասում է, ես էլ եմ մոռացել։ Ոայ։ Դե ելնում ա տենց էլի։ Հենց իրա տոնով էլ ասեցիր, точно։ Ինտոնացիա է։ Ասա լավն են իր հաղորդումները, զարմանալի է, որ տենց քիչ են նայում։ Քիչ են նայում, այո։ Դե որտեվ ընկել են աջ ու ձախ հիմար բաներ են նայում։ Լավն ա երաժշտությունը։ Ողջույն։ Անայ, դարել ենք բան, այն Կարո Բալայի նման։ Սաղին մոտենում, մի բան ասում էր։ Շատ լավն է, շատրվան է։ Դե տենում ես, մերոնք գրել էին։ Ծառեր էր պետք տնկել, այս շուրջը։ Այս մասն էլ ծառեր էր Շատրվանի պետք։ շուրջը։ Այո։ Սենց մի 100 տարեկան ծառեր, Հա, չէ, այո։ վերեին դնեին։ Դու իմացար, չէ, ես այն բանը որ նկարեցի, լուսաբանականում են կաղնիները որ կտրել էին։ Հա, ես Ինչ։ Ինչ բան են քանդել, չես տենում։ Չէ։ Ինչ են քանդել։ Շատ գիտեմ, էդ ինչ էր այստեղ։ Քանդած է, չես տեսնում, ադի։ Հա։ Կարող են լամաջուն հիմա որ գնում ենք, էդ էլ քանդած լինեն, Անահիտ։ Գիտեմ։ Գնանք տեսնենք, Աստված չանի։ Հա, այդ կտրած կաղնիները որ ցույց տվեցի, ինձ ասեցին, ա, ես հիշեցի, էս ինչ էր, Անահիտ։ Ինչ։ Էս այն հին Հռոմն է, թե չէ։ Չէ, չէ, հին Հռոմը ներքև է ահագին։ Ա, վայ, ես ինձ թվաց սա այն wellness կենտրոնն է։ Ցենտրից էլ ներքև է։ Ահա, լավ, շփոթեցի։ Չէ, բայց էստեղ Մոռացեք չէ։ հայեր ասածս։ Ինչ էր այստեղ։ Մեծ ինչ-որ բան էր։ Չեմ հիշում, Անահիտ, Տարածք էր։ ինչ ասում, որ չեմ հիշում։ Այս ճանապարհով գալիս էինք, այստեղ մտնում էինք։ Լավ սիրուն ունես, վարդեր էր, բաներ էս կողմը։ Ես շատ եմ։ Ստեղ։ Հա։ Ստեղ են վարդեր։ Այս ճանապարհի վրա։ Չէ, չեմ հիշում։ Մի րոպե, այնտեղ Թումանյան փողոցն է արդեն, չէ՞։ Այո։ Մեկը չեմ հիշում։ Այնտեղ ինչ է գրած, այ այնտեղ մի բան գրած է վերևը, տես։ Դե գնանք։ Հասնենք։ Դե գնանք հասնենք, ասենց տարակուսանքի մեջ չենք մնալու։ Տարակիչները, հա։ Տարակուսած։ Ա, չէ, մենք այն ճանապարհով ենք գնում։ Սխալվեցի։ Հա, ինչ որ լուրջ սրճարան է եղել, հեսա իր հարթակներով, ամեն ինչով։ Ինչ որ չեմ հիշում ինչ ասում։ Բայց ինձ խնդրում է։ First Cafe, բայց այդ ինձ ոչ մի բան չի ասում։ First նշանակում է առաջինը կքանդեն, էլի։ Այդպես վտանգավոր անուններ պետք չի դնել։ Հա, այնտեղ նայեք, տելևիզոր կպցնելու տեղերը, բան, սաղ դատարկ է։ Ինչ։ Այնտեղ հեռուստացույց կպցնելու Հա, հա։ վահանակներ են, բոլորը դատարկ են, բայց հիմա как раз բան է, աշխարհի առաջնությունը։ Ինչ է հիմա։ Ֆուտբոլի աշխարհի առաջնություն։ Դե բայց սա ինչ կապ ունի, քանդել են։ Բա հեսա մուլտի wellness center կպած է։ Բայց ոնց կարա այս wellness center-ը խի են մելնիցայի հետևն էր։ Ան, դե երևի ուղղակի ռեկլամա է, մի քիչ ներքև Ա, ճիշտ է, ռեկլամա է։ Դա որ հասնում ենք, բա այս ինչ անդուր հոտ եկավ։ Ես չեմ գալիս։ Ճիշտ էլ անում ես։ Դե ես խի եմ գնում։ Բայց տենց կեղտոտ չի բանը, գետը։ Ինչ ասես, զզվելի հոտ գալի, չես հասկանում։ Տխուր է ու քամի է ու Խանջյան փողոցն է։ Քամին էլ այդ հոտը բերում է հենց Սպարտու վրա, այն կողմից էլի։ Հա, երևի էսքան տեղ, դե որ էսպես գետառը գետնի տակով գալիս է, սաղ հոտը մնում է մեջը, Ավանից սկսած։ Հա, չէ, բայց կենդանաբանականի մոտ ազատ է։ Լավ, էս քամի է։ Երևի բան չեք լսում, ինչ եմ խոսում։ Հա, էս Անահիտը ճիշտ էր։ Ռեկլամա է ուղղակի, հեն ա wellness կենտրոնը, ինչ հեռու է ստեղից։ Բայց էս լավ կայանատեղի է, էս ումն ա տենաս։ Հա, այստեղ շատ ինձ համար արդիական է կայանատեղին։ Ինձ թվում է այդ wellness կենտրոնինն է, որտեղ մի վաղ որ Անահիտի հետևից գալիս էի, Իրան բրասլետ էին տվել, այդ բրասլետով Ես բերանով եմ շնչում։ Ախ, քիթդ դրա համար ես փագել։ Գալիս է դու կանգնեցիր այդտեղ։ Դե մի քիչ որ կանգնում ես, արդեն սովորում ես։ Արի այն ճանապարհով գնանք դեպի բանը, Շատրվանը։ Այն ճանապարհով լավ չի։ Լավ է։ Ներքև կընկնենք ահագին։ Բայց դե որ մտքովդ անցել է, ինչ ասեմ, Անահիտ ջան։ Այս։ Մութ տեղերով գնանք, դուրս գանք։ Դե շուտ մտանք։ Հիշում ես տեղ ինչքան ամառներ ենք անցկացրել, այն փիս շոգ օրերին։ Այն մասն են կանաչապատել։ Արի սենց մի հատ գնանք։ Դե դու գնա այն կողմն, այն նստարանին նստի, ես կգամ։ Հա։ Բայց ուր է ստեղ արև։ Լավ ծառ տենում եմ, արդեն գիտենք, 100 տարեկան։ Տենում եք մի հատ ծառը ինչքան մարդ ա հավաքել։ Հա, ես ասեցի, չավարտեցի։ Մերոնցից գրել էին հեղինակին այս շատրվանի։ Շատ լավն ա։ Այս մասն էր, էս էին ցույց տալի։ Կանաչապատում էին։ Այդ պատմությունը չավարտեցի, այդ բուսաբանականը, որ կաղնիները կտրած ցույց տվեցի, մերոնցից ասեցին, որ Լուժկովը, սաղ Տվերսկոյ բուլվարը բերել ա, տնկել ա կաղնիներ, որոնք գնել ա, ոնց որ թե Եվրոպայից էր գնել։ Ուրեմն բնականաբար սոսկալի թանկ գներով։ Հենց որ հին ծառերը, հասակով ծառերը ահագին թանկ են։ Ահ, Անահիտը։ Էս էլ էն շենքն ա, որ անընդհատ Անահիտը ասում ա, գիլյոտինայի նման ա։ Բայց լավ շենք ա, գիլյոտինան չհաշված։ Բայց ընդ սաղ շղկը դրախ կա, Անահիտ։ Էս ինչ են սենց փագել դարպասներով, հա, չէ, տեղ կա անցնելու։ Ա, նստեմ մի քիչ, ճիշտ ես։ Բայց էս ջաղացը չկա, ուր ա։ Արմեն, որ խոսում ես, էս կողմ նայ, այնտեղ ոչ մի բան չի լսվում։ Էդ մելնիցան չկա։ Դե մելնիցան հանեցին, փոխեցին անունը, չէ՞։ Փոխել են անունը։ Հա, բայց Մի հատ են էլ, ճանաչեն։ Այն էլ Սայաթ Նովայի սկզբում որ կար համալիրը, էդ է։ ու անջատեմ հանգիստ նստենք։ Երեխուն նայ։ Ուզում ա էլի, անպայման ուզում ա այդ ջուրին կպնի։ Այդ իրա մի քիչ ա հալով։ Ես նա անհամբեր ոտերը խփում էր, չէ՞։ Խփում ա էլի, պահանջում ա։ Ջուր են պահանջում։ Այս ծառը ընտիր է։ Այս փոքր վաղ որ մարկաներ էի հավաքում, լիբանանյան կային, փոքր մարկա էր ու այս սենց ծառ էր։ Ինձ թվում է լիվանսկի կեդր էր։ Բայց ուրվագիծը շատ նման էր սրան, սենց եռանկյունի մի տեսակ։ Էս էլ Բասկերվիլ է։ Գնաց։ Լողանալ է, հա՞։ Հա։ Այդքան շոգ չի ճիշտ ասած։ Մտա։ Հա, մտա։ Գնաս լողանալ գիտի, թե ման ա գալի ուղղակի հատակով։ Չէ, ոնց է թե ման ա գալի, անել։ Էն հետևից նրանց ձենը լսվում ա, գիտես, երաժշտության։ Բայց վատ չի։ Ես էլ եմ հույսով, որ շատրվանը ոչ չեմ լողացավ շունը։ Դե գնանք, էս մեր մեջքի ուղղությամբ ռեստորանի մեջով անցնենք, չնայած երաժշտությունն ա, դե ոչինչ, կարճ-կարճ, որ երաժշտությունը չբռնի YouTube-ը։ Էս ինչքան հայերի ա ստեղ։ Ողջույն։ Ստեղ էլ կանք, ստեղ էլ կանք, ստեղ էլ կանք, ստեղ էլ կանք։ Семейный портрет в интерьере. Էս DJ է, Անետ։ Այս կողմերը մենք Արմուշի ծնունդն ենք արել։ Ճիշտ է։ Բայց դու կոլեկտիվով ստեղ եղել ես ինչ-որ։ Հա, բայց չէ, մենք այստեղ չենք եղել կոլեկտիվ։ Մեր աղջիկներով համակուրսեցի։ Ոչ մեկը չի ապրում։ Էս իրարից առանձնացրած են, հա։ Հա դե այսքան տարածքում էր, պետք տվել են սրանց։ Էս ի՞նչ է, անուն ա գրած։ Town Garden։ Ֆլագմանը քիչ էր, էս եկա անկապ բանն էլ, ստեղ էլ երեխաների համար ինչ-որ բան ա։ Հոշում էս հատվածում այգի չկա։ Ես տենց հասկացա։ Այգին լրիվ ոչնչացրել են։ Մեծ հաճույքով։ Էս շենքն է շատ երկարացին, չէ՞։ Հա, բայց կառուցեցին վերջը։ Դե էսքանը կար, անցյալ տարի էլ էր էսքան։ Էն էլ ֆիզկուլտ ինստիտուտը։ Այստեղ ցուցանակ։ Էս էլ այդ մանկական հատվածը։ Դու գիտես, մարդիկ կան, որոնք անկեղծ չեն հասկանում։ Այգի իմաստը ինչումն է։ Դեն զարմանում են, որ ափսոս չի այ մարդ այս տարածքները։ Երեկ մի գործ դնենք էլի։ Դե այդ երևի այն մարդիկ են, որոնք մեծացել են այգիների մեջ, իրանք կշտացել են այգիների։ Այդ 100%։ Ես այդ բանը չեմ կարա մոռանամ։ Ավշարում այնտեղի մեծահարուստի մոտ գործ պետք է անեինք։ 5000 քառակուսի մետր սաղ տրավերտին էր խփե, արև, շոգ, կանգնած գնի մասին զրուցում էինք, ասում եմ, բա ինչի ծառ բան չես տնկել։ Ասեց, ծառ տնկեմ, որ ինչ լինի, Արմեն, ասեց, հենա սաղ անտառ է էլի, ում ա պետք ծառը։ Ասի, դե թեկուզ նրա համար, որ հիմա սենց արևի տակ, արևի տակ չկանգնենք էլի։ Դե հա, այն անդե նավես կա, գնանք նավեսի տակ կանգնենք։ Այտենց վերաբերմունք ծառերի նկատմամբ։ Դե պարզ է, այդ մարդը նույն ձևի էս այգիի վրա է նայում։ Ահա, եկանք, հասանք մեր սիրած կարապը։ Դե սա հələ բան է, էլի, տենց ագրեսիվ չի, էլի, չէ՞։ Այգին լրացնում է գեղեցկությամբ։ Դե նրանք շատ ուժեղ խեղդել էին այգին, այն կողմերը, էլի, նկատի ունեմ։ Ինչ լավն է էս։ Ուռենի, հա։ Այո։ Ինչ սիրուն է։ Իա։ Ուռենին էլ ես կասկածում անունը, Անահիտ։ Դե արդեն։ Այ մենք էստեղ էինք մեր աղջիկներով հավաքվել երկրորդ հատ։ Լավ, շփոթել եմ ուրեմն։ Լավ, սենց գնանք, հուսով եմ կհասնենք։ Հուսով մենք դեռ պետք է այն մի փողոցն անցնենք, էլ ինչ փողոց է, կտրող փողոցը։ Կուզնեցովը առաջվա։ Չէ, չէ։ Ինչի՞ չէ որ։ Հենց կակրաս, հա։ Ուղղակի այ հիմա ոնց է կոչվում, Քաջազնունի։ Թացուկները ինչ մազալի են, չէ՞։ Այո։ Ինչ հաճելի է, բայց չէ՞, նս լավ հով է։ Հա։ Բա եկանք կարապն իրա։ Երևի ընտանիքի մեջ է, տան։ Հա, այն մի կարապին չտեսանք։ Տունիկի մեջ։ Այս տարածքը, օրինակ, ես հեչ չեմ ափսոսում, որ որտեվ գեղեցիկ է, էլի։ Ջուր կա, բան, էլ է։ Հա, ինքը գեղեցկացնում է օղակաձևին։ Եկանք արձանի մոտ։ Այո։ Բայց այն մնացածները, որ անցանք, շատ ագրեսիվ էին։ Էս էլ սենց ինքնուս մի հատ տեղ է, հա։ Ու եկանք հոյակապ Արմեն Տիգրանյանի արձանի մոտ։ Էս մեկը ինչ որ անհասկանալի մնաց մի տեսակ։ Հա։ Այս սրանք էլ սաղ վերանալու բաներ են, ինձ թվում է։ Այնտեղ դիմացը Հյուսիսային համալսարանն է, այն մեկն էլ մանկավարժական է։ Էս էլ Արմեն Տիգրանյանը։ Հեղինակը, եթե չեմ սխալվում, Արտաշես Հովսեփյան։ Իսկ այդ նշանակում է, որ Թամանյանի արձանի հեղինակն էլ է ինքը, Մատենադարանի մոտ էլ կան։ Հա, դու ճիշտ ես, Անահիտ, ահագին հեռու ենք։ Ես չպատկերացրեցի փաստորեն։ Եկանք հասանք Վարդան Մամիկոնյանի արձանին։ Ու այս փողոցը ոնց է։ Էս մեկը։ Այո։ Վարդանանց։ Բայց դու ինչ էիր ասում։ Ինչ էի ասում։ Չեմ հիշում ինչ էիր ասում, բայց ոչ Վարդանանց։ Էս փողոցի մասին։ Այո։ Ե՞րբ։ Նոր որ ասացի իրան, հա, այդ փողոցը որ կտրում է մեր ճանապարհը։ Հա, ես ընդհանրապես չէի հիշում, որ ճանապարհը փողոց պետք է կտրի։ Այնտեղ էլ վարդեր են երևի։ Այո, բայց արդեն սոված ենք երևի։ Ես կասեի, Արագացնենք։ ես հոգնած եմ։ Արի այնտեղ լավ հով նստարան ա, մի քիչ չնստենք։ Չէ, արի գնանք մի անգամից այնտեղ նստենք։ Այն անգամ հանդիպեցի, որ աշխարհում միակ արձանն ա, որ ձի 4 ոտը օդում ա։ Տենցը չկա։ Ամպի վրա է, էլի, ամպի ա, ամպա փոշի ա տենց տակից։ Ես սենց պետք ա գնանք, դու այնտեղ սխալ ես գնում։ Հա, այսքանից հետո արդեն ինչ ասում ես, հավատում եմ։ Заодно վարդերն է կտեսնենք։ Ես այսքան հետ պիտի գնամ, Անահիտ, ավտոբուս էլ չկա, մարդ։ Սպասի, մարդիկ թող անցնեն, հանգիստ։ Հենց գեղեցիկ ա ստեղ, Լենայի, Անահիտ։ Սենց էր, ես սենց չեմ հիշում։ Ես վարդերին եմ նայում, ճիշտն ասած։ Հա, դու վարդի պատասխանատուն ես։ Էս էլ վարդերը։ Այստեղ թարմերը կան, ինչի գնացիր այդ։ Սպասի, լավ, կամերան փոխեմ, չի ստացվում։ Այնտեղ վերնիսաժն ա։ Այստեղ չէ, հələ որ երաժշտական դպրոցը չի։ Խանջյան փողոցն ա։ Լավ, անջատեմ, արագ գնանք, ժողովուրդ։ Եկանք, հասանք, նստեցինք, պատվիրեցինք։ Հեսա մի հատ լավ ծառ ա, իմացանք կաշտան չի, կատալպա ա։ Հեսա ցույց տամ։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Գնամ, գնամ ու հետ պտտվեմ։ Ինչ ա։ Յուկա։ Էս սրանք։ Սրանք յուկա ա, Անահիտը ասեց, Սավրի ասածը հիշել ա Անահիտը։ Իսկ էս ասեցին Կատալպա։ Այսպես սենտեր ծառա, բայց տեղից լույսը հեչ հաջող չի։ Մի րոպե գնամ դեպի մեր սեղան, այնտեղից ավելի լավ է երևում։ Այս հենց է։ Կատալպան հենց մեզ մոտ։ Օ, լամաջուն եկավ։ Ես քիչ մսով եմ յոգնի։ Հա, ու մեկ էլ բանը, Մատենադարանի մոտ սխալ ասեցի։ Դե ինքը ավելի Արտաշես Հովսեփյանի մասին է խոսքը։ Ավելի հայտնի է իհարկե Սասունցի Դավիթ կայարանի բարելևներով։ Այս մեկը ամերիկացի էր հեղինակ, ես որ ցույց տվեցի։ Ստեղ ջուրը մի քիչ քիչ է, պակաս է։ Լցնում են, փոխում են, չգիտեմ ինչ են անում։ Լավ, գնամ լամաջու ուտելու։ Մատենադարանի մոտ всё-таки երևի իր գործերից չկա այնտեղ։ Չուբարյան դե հաստատ, բայց դե լավ, այդ դժվար չի ստուգելը իհարկե։ Ոնց է լամաջուն։ Ընտիր է։ Լամաջուն ռմտեցինք, հիմա սպասում ենք, այ, չգիտեմ, խի ժարկո ենք պատվիրել։ Անահիտը կոմենտներն է կարդում, Արարատը գրել է, որ Ամիրան փողոցում ծաղկել են, նայեց լուսանկարով, էս նույն ծառն է փաստորեն։ Շատ լավ ծառ է, ճիշտ են արել։ Ա, լավ էլ են, ինձ փարթամ աճում է։ Ամիրանի վրա էլ է սենց Չէ, փարթամ։ այնտեղ դեռ լավ երիտասարդ են։ Համեստ են դեռ։ Դե ծառը սպասել է սիրում։ Գիտես ինչ հիշեցի։ Ասում է Հովհաննես Թումանյանին մի անգամ հարցնում են երեխաներին ոնց է պետք դաստիարակել։ Ասում է ոնց որ ծառին ես խնամում։ Ջրում ես, բայց վերև քաշել պետք չի։ Էս էլ մեր ժարկոն, էսքան էլ հաց է հետը, Անահիտ։ Էս տարանք տուն հաշվիս։ Մի հատ ամ Կատալպան են կողմից մի հատ լավ ցույց տամ, որ իմանանք Ամիրանում մեզ ինչ է սպասում։ Այս են ծառեր են փաստորեն ելնելու Ամիրյան փողոցի վրա։ Ցենտր է, չէ՞։ Շատ լավ է։ Թե երբ կլինի չգիտեմ, բայց դե կարևորը որ կլինի։ Էս էլ հախու հաշիվը, հաց 400, լամաջու 4 հատ, հատը 400, 1600, տապակած խոզի միս, այս է։ 2500, տոմատ, Անահիտը հյութ խմեց տոմատի, լցնովի 0.5 Կիլիկիա 750, ընդամենը սենց, վերջը սենց, դե մի 1000 դրամ էլ գումարեք ու կստացվի։ Ես գնացի տրանսպորտի գործով։ Անահիտ ջան, դու փաթաթ էլ կտաս, հաշիվը կփակես, ես քեզ լիքը գումար կթողեմ ընտանեկան բյուջետից։ Չնայած դու քյալամ գործի վրա ես, կարաս էլ։ Դե ես գնացի։ Երևի մի կանգ առ էլի։ Կբարձրանամ այսենց։ Այ գնաց ավտոբուսը, գնաց։ Թե կհասցնեմ հələ։ Եկեք վազենք էլի։ Այ ապրես դու։ Վճարվենք։ Գործը կպավ, բայց լրիվ չէ։ Ավտոբուսը էն կողմ ա թեքվում։ Չարենցով ա գնալու։ Ոչինչ, էլի շնորհակալ ենք։ Սպասեք, բայց նոր տեսա մեկը վերև գնաց։ Գնամ, որը վերև ա գնում, մի կանգառ դրանով վերև բարձրանամ, էլի ուղիղ, չէ՞։ Իզոխի, որտեղ էսքան գնամ։ Ահա, բարձրացանք։ Լավ ա, նստեցի ուրիշը։ Ահա, սա ռադիոտունն ա։ Լոխ լավ ա։ Շախմատի տան մոտ։ Շատ լավ ա։ Էս Սայաթ Նովան ա։ Եկել սենց գնանք։ Այնտեղ մի տեղ էլ մեքենան ա էլի։ Հեռու չի այդքան։ Ասեմ, տրանսպորտը շատ լավ ա աշխատում, ժողովուրդ։ Գնացինք։ Էս էլ մեր Էյֆելյան աշտարակը։ Էն էլ Թեքեյան կենտրոնը։ Ես էլ էն կողմերից եկա։ Ափսոս, Չարենցի հուշարձանը բոլորովին լուսավորած չի։ Էն էլ են ֆլագմանը։ Շատ մեծ է, էլի, չէ՞։ Էս էլ շատրվանը անջատած, չգիտեմ ինչի։ Ոստեղ էլ դե մեքենաս էր։ Եկանք հասանք տուն, սուրճը խմեցի, ֆայլերը լցրեցի iPad-ի մեջ ու պարզվեց, որ մեքենայից վերջի նկարածը չի ստացվել ոչ մի հատ, սխալ եմ սեղմել։ Նենց որ հիմա մի հատ հրաժեշտը տանք, մի վայրկյան, ժամը 11-ն ա ու 21 աստիճան, թեթև քամի ա, լավ մնաք հայր ջան։ Ցտեսություն ձեզ։ Միշտ առողջ և խաղաղ երկինք։ Առողջություն և խաղաղություն բոլորիս։